Օրվա խորհուրդը կարևորությունը եւ նաեւ ըստ ձեզ հիմա արդեն ինչ ձևով պետք է այս խնդիրը առաջ տանել, որպեսզի վերջը Թուրքիան էլ ճանաչի ցեղասպանությունը։ Օրվա խորհուրդը թերևս այն է, որ կանք եւ լինելու ենք հավիտենական։ Ինչ վերաբերում է Թուրքիային, տարիները առաջ ասել եմ եւ հիմա մեկ անգամ եւս կկրկնեմ, որ ին խորին համուսմամբ թրքական հասարակությունը եւս հասունանում է եւ մեր սերունդը դեռևս ականատես կլինի, թե ինչպես Թուրքիան կճանաչի Հայոց ցեղասպանությունը։ Էրդողանի կողմից ժողովական քաղաքականությունը շարունակվում է, մենք անցած տարի պաստեր ռոշնականապես հայ-թուրքական արձանագրությունները հետ կանչեցինք, ընդհանրապես հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ինչ հնարավորություններ դուք տեսնում, այդքան այսօրվա իշխանությունները ոչ արեցին, բայց Թուրքիայից արձագանքը։ Մեկ անգամ ես պետք է նշեմ, որ կան օրինաչափություններ, որոնք Էրդողանը չի կառավարում, դա կառավարում է պատմությունը, հասարակությունների զարգացումը, այնպես որ Էրդողանի մերժողականությունը ընդհանրապես խաղահակառակ դերակատարում է։